Հարությունյան, նշվեցիք կարգերի շետ վերջինը կարգերի տեղ ձերոցին ձեր որդը։ Ես վեցին եմ խոսացիք իմ ես ամարության հավաքել են, այսինքն չեն հավաք, երեխեք ենք հախեպտեմ են է, որ իմացել են ինչ ինչոցը են, ողջերիս մեկին են, հարցած սոպար, մենք պահել են, մեր հեղախոսներ ասմավոր տեսանք էր վիճակնը, բոլորի ձեղեց հավաքել են, իրաշիքներ Դրանից հետո այդ խոսակցությունը չէ։ Մենակ 16-ին հարուտ հետ խոսացին, հարուտ հետ չտվեցին։ Չնայած իններ մեղջում, որդև ման չի էր լիր արդեն, ժամը 3-ից 15 ես եմ խոսացել, ժամը 4-ին իրա հերնա խոսեց ու կապը կտրվել, Երեխեն զանգելա օգնություն խնդրեց, զանգելա հորը հերը տունը չէր է, զանգելա Ղարաբաղ ցելեկոմի օպերատորին, օպերատորի հետ խոսացել է, այդ մարդը խոսացել է, որ պետք է հասնի Փրկին, այդ նույն խոսակցությունը ստե հարցրել Հայաստան վարչապետին, ընդ է հարցրել բոլորին ա 15 հոգով միտեր ենք, 5 հոգով մետեղ, 20 հոգի մարդին, շուտ ասեք մեզի օգնության ենք, մարդիկ մատները մատերը չտեղ, ոնց որ է ձինվորների իրանց պետ չէ, հիմա ասում կապին, կապի միջոց իչ կապն է, հետա մարդը կապնվել էր, օգնություն էր Ասվեն չի հիշում, շատ ներեղություն, որ նոյից հիշեցին է ծնողին, Ադոյան դավիթի տեղ իրան, ոնց էին հիշում, որ իրանք տեղ չէին չանաչում, ոնց էին հիշում, որ է տերեխում թողել են ատեղ։ Լրագրողներին պետ իրանք, առաջին առայիք հարությունը հելա կծվվ, ես Ղարաբաղում է, տերեխեքին հելա վազելով կծեց վեզտուկ ու վազավ խաղարպահների շտավ։ Ինչ ես կծմ վեզտուկ, դու ալեք չգիտես ատեք կարը։ Միատ է պահը չհասկացեք, տիկին ճամ մի վարդենք ունեք, կծեց Facebook, որ ես կան երեխայն, հրկ է, բայց իկ կապ չուներ էլ ատեղ, այդ ացավն էլ որ ոշմանչ ու կծեց, դե տարած ես, դե թուրքերի իմաց անի ինչ այլ, որ վեց երեխեք եկեն ունյաս կտի տաղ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  բերել են Ալբերտին ծուցենտեր, Ալբերտին էր Սասունին ու Սանվելին ճանաչել էր, դեղ որ երկուսյան խպելին իրեն ու մնացածներ մեր երեխիքին։ Նրանք չկային, գնացել մարդ չկա Ղարաբաղ, որ մեկին դինեմ, ասենք գոնեց բավեք երեխեքի Մենք հավոբեկիշներ իրենք, դերեխետքը, որը ռազիրով տիպանում են էր է, իմացել է, թե իմացել են տեսպետ ծարնել, ասել են հավոբեկիշներ են ծպետ։ Գնացել են մարդ չկա, որ եթե մխանցրում, ասել գոնե մտեք երեխետքի մարմինները
Դե ես արդեն գիտեմ, ես տեսա ինչ եմ կատարում, ես ոչ մեկին չեմ ասել, ես գիտեմ, որ իմ երեխան չկա, ես տունն էլ չեմ ասել, ոչ մեկին, որ վերջ գնացել եմ այդ Աշոտն եմ մնացել Բալասանյանը, ասել եմ այդ զանգը, խնդրեմ, չգիտեմ, որ շուտ չի ստիպած, որ տեսնեմ Վիտալի Բալասանյանի մոտ, մտա, խնդրեց, ես սպառում եմ, ես ա միջը, ես երկուսին ճանաչել եմ, մեր երեխան, ի՞նչ կլինի, մնացել ես դու ստեղ, որին հավատում եմ. Մուրադովին ասաց մեր երեխեքի բերեց, եթե մեր երեխեքի հաջորդ օրը բերեցին երեխեքի մարմին, ամսի երեքին, հունվարի երեքի իրիկուն բերեցին երեխեքի մարմին, երեխեքին բերեցին, երեխեքի մարմիններ նորմալ, ասենք ոչ մի բան չկա, ես իմ երեխուն մոտեցել եմ Շուշա փնել, երկուսը կա Ղարաբաղից, երեխեքին բերին ասենց դե, էլ երեխեքի մոտիկ չէ, ասի ես զանգեմ գաղում ծնողը, Ավ մեկինա վերիմ եք մեր վերիշին նորմալ տանում, բաչ է երևանի ձանգել նեսը գալիս են, կնչատումից, երկը սուտկա է տերեխերքին վերինցի, ծելավանների մեջ, ինչ կրն է տերեխերքին մեջ, ես հեներով կնիչին ասում, ասում դե ու Հանախանյան հարությունի հետ, այդ էլ ընթացքում կամ չգտեմ որոնողական աշխատանքում ժամանակ, իշվոր տերելություն այդեր ինչ անգամանքներում է հայտնել այդ բանք գյուղում, շրջապատման մեջ, հետո արդեն մեկ մյուս գյուղում է նշված Ասենք են արսենի բերած քարտեզը իզուր չէի գրի, բարոն դարդանք, որ ստե գալի խապտինը աչ ծախենք էլ, դրա դեպ պարզեր եմ, այդ էլ որած էիս, ասենք, այդ սարի վերը որ տանում ես, ոնց որ հաղթանակ զգոսվայիքն դե կանում ես, Երեխեքը մենակ են էլ է, անտեր անտրիք, հրամանատար չէ լե, ոնց կարը, հրամանատար անդիշ չի ջոգի, որ դիսպատում է թուրքը։ Ես զարման եմ, ոնց են թուրքեր նեկե մտե, մեր երեխեքը տեղակ չեն էլ է, ու գնացել են Հադրութի զոր պտե ասնեն զորին են հատում, ասնեն զորին, թուրկերի բերբեն հելելայր անձտեն։ Հետ նա հանջ են դրիտ, որ հեն են սպարը, սարիցել այդ բաններն, ավ է կիշեն են հատում երեխը։ Հել տեսել են ճավ չկա տեղ ման են սովել է, դեղ զորի ես տեսել եմ հրամանատարը, Ով որ տեկ առասին պատում ենդ է ձևալությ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 ունը Ես իրավում բաղջը չեմ էլ լսել, մինչև անգամ ինձ ասեցին հրամանատարնով այդ երեխեքի գոնե ասը, Մանգյան պիտնենք էլ է, իմ քերոթորն էլ ապել իրավորվ է, որ եկա վարձեցի ասեց իշխանվան, ասենք ես իրանից որ շուման չէ ու Երկից հետո չեք հանդիպը, չեք զրուցել եմ, ա Վազգենին, համսի տամորած, համսի 12-ին ես այդ իմ ծանոթը զանգեց Վազգենին, հոկտեմբերի 12-ին, հոկտեմբերի 12-ին զանգեց, ասեց այդ օրն են ասել, որ երեխեքը, չնած ես չհավատացել, ասեց երեխեք շրջապատման մեջ են, ասեց 20 հոգի եկեղեցու մեջ են իրավոր, 30 հոգի տան մեջ են, Ինքը մեր երեխեքն են երկու տանը չեն էլ 16-14, մեկ էլ ասով 10-14 հոգի կապի են դուս եկի երեկ, ես ակ մի հոգ սուտ կա էլ կապ չկա ասեց հետները, իյուր բայց Վազգենը չեր իմանում, որ ես լսում եմ էլ, իսկ ուղակ երկու տանը բարձրախոսով դրիններ ես լսում եմ, կան լացելով է մարդ խոսում էլ, ես ասում եմ ես իշտ լսել եմ, ես հետ եմ ասում, ասեց, որ 20 հոգի եկեղեցին վիրավորներին էլ է, 30 հոգի հետ են է, 15 հոգի զանգին են, ու կապը կողնի են չէ։ Իսկ չնշեց ինչ անգամարդերում է, դեջ ընձ, ինչ ասեց։
Ասենք հեռախոսով խոսում ես, ես չգիտեմ, ես մենակ մտածում եի հասնել երեխուն։ Այդ ասեց պետք է դաս նիվա կամ ես ինչ մեքենա չունեմ, որ եթե հասնեմ, բայց շոգոֆակի մեջ ո՞նց է երեխուն ասել։ Չնայած գնացիք 4-5 անգամ գնացան, որ ես չթողեցի։ Ասեն հրամանը վերևից եկա, ոչ մեկին չի թողում։ Ասաց եթե դաս հայկում ես թող դերես, ես ինձ դի եկել եմ հայկումը գնացնեմ, չի ասել հայկում ասում եմ, ասում եմ։ Չթողան, չթողան։ Ես ո՞նց չէ, չթողեմ դա։ Եվ մի քանի դրվագու ձեր ցուցմունքով նշեցիք, որ պատերազմից հետո գտնվել եք այդ իշխը ոչ ոք։ Հա, ես գտնվել եմ 6-ի միջտակից են հանել։ 6-ի սարի միջտակից 6-ի մարմնի միջտակից են գիջցրել, երկու հոգի ձորի, ինչ է, երկու հոգի ձորի մեջից են հանել։ Թուրքերը հավաքել էին, թե 3 հոգի, 17 հոգի գրավան դարը չեմ թողում այս ցուրքը մտնեին գնալ։ Վազգենը խնդրեց, հա, ոչ այդ կարմիր խաչի խնդրի դերոս խնդրեց, ասի երեխեք ստե բոյ է դվել, ես պետք է զողում եմ, ոնտարոս է մամ երովիկան, այն ձորի մեջ մտել ենք 3 հատ մարմի, դե տեղերներ եմ ել հավաքել, այդ 3 հատ մարմի մենք ենք ասի ձորի մեջից մենք։ Նահարուտ միջա Մուրադյան հողի մամը սուկեն է ես կտան գերեցի։ Դե որ քրական գործով որոշակի խնդիր կա նույնականացնելու իշկա սարում եւ դրանից հետո արդեն զողված կամ շրջապատման մեջ ընկած կամ ահեր գորած անձանց նույնականացնելու, եթե հնարավոր է, կարող եք նշել, եթե հիշում եք, այո, օրինակ այդ 3 անձանց մարմինները ու մարմիններն էին, մեկը մեր մարտունեցի արի չեմ կարող ասեմ մարտունեցի Սիմոնյանի մենք մարմինները դեպի հադրուս իշկայի դեպի հադրուս իշկայի ձորի մեջ ձորի մեջ դեպի հադրուս երկուսին է չեք երկուսին չեք իսկ այդ իշկա սարում շրջապակման մեջ ընկած ինձ առայողների տվյալները կարող է մեկը իշկան գինեմ ներքո օրինի տանել ես չեմ կարող ես ասել եմ ճիշտ ես միջև գնացի ապինը փակել էին ծրապանները մեջ բանը մենակ վերելում եմ ես ու բայց մեկ ասում են ինչ-որ կորինի տալեն այդ չեմ չփաստեց իսկ դա ձեր լսելով ձեր վերջնական արդեն տեղեկատվության այդ ասացի 20-21 անձի 20 հոգի են եղել ձորից մեջ 17 թուրքերն էին հավաքել կարմիր խաչը բերեցին տեղեցին 3 մենք ու երկու հոգի տող գյուղից մենք որ մտան, չտողեցին մտնել, թուրքերը ռուս խաղաղապահները հետ մտան, երկու մարմի բերեցին, այդ երկու մարմից մեկը կարծես ամբունյանցի բանի տարել է, կամուրի, նանյան կարմուն է եղել։ Ինչ? Նանյան կարմուն։ Մխոյի տարել։ Մխոյի տարել է։ Մեկը կարծեմ Բադրյան, Արմեն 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 հրապարակում չդիտենք, բայց մի հատ բարձրաձայն եք։ Բարձրաձայն եք։ Նշել եք 21 հոգով հայտնվել են Բանդ գյուղում, որոնց մեջ եղել են վիրավորներ, գրել եք մյուս խմբի հետ գիտեմ, որ եղել են ունենք սպանելից հարկաս, ես չնայց։ Չէ, այդ 5 հոգու անում։ Առազնասիտեղ Ռելի անունը կա, հանգելատնա, փորձյան խմբավորած ներկայացնել։ Ուրեմն գրել եք, որ նայն մենք 26-ի հանձնել եք ատարակ ուղղում ենց
Կասեք հիմա այդ 5 հոգու անունը։ Հա, ես ասեմ։ Պետրոսյան Սասուն, Ստեփան Ալբեր։ Պետրոսյան Սասուն, Ստեփանյան Ալբեր, Սմբատով Սամվել, Գրիգորյան Գրիշա։ Պետրոսյան Սասուն, Ստեփանյան Ալբեր, Ստեփանյան Ալբեր։ Սպասեք։ Չէ, մեր երեխաները։ Ձեր երեխաները 6 հոգով են, չէ՞։ Վեց հոգով են, չէ՞։ Հրանտ։ Հա, հա։ Ներսիսյան Կարեն։ Սմբատով Սամվել։ Գրիգորյան Գրիշա։ Այդ անունները, որ նշեցի, երեխաները Մեսուրեն, Պետրոսյանը, Արտաշես Այվազյանը, Արտյոմ Մկրտչյանը։ Այդ 5 հոգու, 5 հոգու խումբնա, դեքը նոյեմբերի 27-ին է տեղի ունեցել։ Այդ որ նշեցի, որ Հարություն Բարախանյանի հավի հետ այդ։ Հա, Հարություն Ծիզանից հետո, Հարություն Ծիզանը 27-24-ին, 25-ին հոգել է։ Կամ 26-ին, որովհետև Արունը կարմ է, եթե կարմ նոր է, դա չորացի։ Երեքին ասպան։ Նոր ծապատ եր մի որը չէ անցել է։ Պանվանց այսքեն է Արդյուն Բարախանյանի տևել Նարտաշես Այվազյանը, Արտյոմ Մկրտչյանը, Խեչունյանը, մյուսի ֆեդերացիայի գիտեք, թե չէ։ Չէ, չէ, Արտյոմը չէ, ուստի զոնասի մասին է։ Սուրենն այլ է։ Մենք ծնողները ինչ քննել են, քնի չկան, չմա, ասում են, մենք ինչ ասում ենք, էդ ենք քննում։ Իրանք չեն հետաքրքրվում, որից է մեկից մի բան քննի։ Ես ասենք տվել եմ իմ երեխան լավազը, հետախուզական դասերից, հետախուզական դասը գերամանդարը մինչև այսօր չի քննվում։ Որի երեխուս տեղեկություն ես իմ համար։ Եթե ես ասում եմ իմ երեխան 3 հոգին ես երեխից, 3 էլ են հետախուզականից, ու 3-ի մոտը փաստաթուղթ չի։ Ես երկուսի մոտ էլ լել, բայց մեր երեխի մոտ փաստը դուք չի։ Այլ ծնողներ գիտեք, որ ձեր հետ դիմում են գրել պաշտպանության նախարարություն, որով մասնակցում են խորացարի։ Հա, տեղեկություն ունենք, ով է բացի ձեզանից, այդ օրերի, որ գնացել է պաշտպանության նախարարություն։ Վանիտոն Պետրոսյան Վարո։ Պետրոսյան Վարո։ Կուրած զարից, որ ամներով է դիտմաբոչի իշեք։ Բադալյան Ալիկ, այդ արդարների հորախիտ։ Բադալյան Ալիկ։ Որ իրանք դիմում գրում էին, հիշեք, որոշակ իտալյաններ տեղեկությունները դիմումների մեջ,
նշարում էր ամենին, ասել է։ Ամենին, ես ամենին ճաշին գրել եմ, այդ համբյուտրը կա, ես հնարցում եմ, հնայց համբյուտրը ունեց ու համբյուտրը, դու կարա ձասնեք Շտաբը ի նկատում եք նախարարության մոտ կներեք մի վարկը մի վարկը հրան միան թեք ի նկատում եք շտաբը հա ունեք շտաբը հա այդ շտաբը հա տեղեկատվական կենտրոնը մտեք հա դե ոչ թե ուլնեցու վրա ինչ որ այլ կարող շտաբը գլխավոր շտաբը հա այն շտաբը մասը այո տավար 16-ին, որ ասում եք վերջական խոսացել է ժորտ լրություն էլի հաղորդի հետ, հաղորդի ծնողները դիմում գրել կամ տեղեկատվություն, հաղորդը որոց է մեկ էլ կապված լինում, ա տեղեկատվություն ունեք։ 16-ին։ Էն եմ ասում, տեսա, դու տեղեկատվել եք, հաղորդի պապան էլ եք։ Հա, բարեխային Ալեքսանդր։ Միստերի գարսը։ Դեմ ասեմ իմ միկարյանը մենք ուղղ։ Հարախանյանը Ստեփանակերտում ագրել։ Հա, Ստեփանակերտում։ Տեղեկատվությունը, այսինքն կապի միջոցները, շարժերը վերջիվերջո ունեցել են, անգամ բանի, բայց որ պատերազմից հետո էր, Վերջացը նոյեմբերին, որ ասեմ խոսացել եմ, որ դեմ զայրատկադրե ինչում է խոսացել։ Ես չեմ, մեկ մի օրն եմ, ասեք հապս 16-ից հետո, հոկտեմբերի 16-ից միջ եմ, նոյեմբերի 27 կապ չեմ։ Չեմ ունեցել։ Նոյեմբերի 23-ին, երեք դե Հարգելի դատարան, ես հարց չունեմ, բայց բանը, որ մեկ նշանակություն է ուզում հենց բանից հետո անելու, հետո դուք չգիտեմ քննել։ Շատ լավ, հեսա հարցերը տամ կապացնեք։ Վերջացրեք, ես մի հարց։ Ես մի հարց ունեմ ձեզ։ Այ վերջի վերջո դուք ասում եք այ դեկտեմբերի 27-ին։ Այ որտեղ ես ձեզ այդ ինֆորմացիան։ Դեկտեմբերի 27-ին Ազրբեջանի լրատվամիջոցների կցացել է Telegram ալիքը գցել է որ ես ինչ ամսի 27-ին Հայաստանի ծառայողիչները մտել Ազրբեջանի տարած մենք ենք սպանում բայց ինչի հենց դա ձեր որդու խմբավոր ուղումն էր այսպես նկարներ կար այդ նկարները դուք տեսել եք ինտերնետով հա նկարները արսինը վերեց մի հոգի մի վարկյան է ամսի 27-ի իրիկում արսինը մեկին նկարը ցույց տվեց ես ծնողը նմանացնե իմ երեսին նմանացեց բայց արսինը այդպես վերցրեց զանգեց ման ես վեցը որ թրկվել եմ զանգեց ասաց երեխեք ես ձեզ նկար եմ ուղարկում նայեք տեսեք ձեր երեխեքից են թե չէ պատասխան չտվեց հաջորդ օրը նոր ես եմ այդ նկարները ուղարկին բարեկամին ինքը վերջը գնացել է մտել Ալբերտի մոտ Ալբերտի ժամանակ հետ է վերել է կողջացել Միգելին Ալբերտ նոր էլ վիրահատում Ալբերտին ցույցաբերել ես եմ հետ խոսացել ասես հոբար մեկը Սասունն է մեկը Սանդեն դե կարող եմ երեխներ ճանաչես չասես հա ասես մեկը Սանդեն է մեկը Սասունն է իսկ այդ դուք ասում դուք գնացիք ձեր երեխայի մարմինը չէ՞ տեսա հա տեսել եմ հա որտեղից է վիրավորումը ես չէ շնորհակալ այս մասից է վիրավորում մենք մեջից ես չեմ տեսել պարտած երեխան բայց ասում եմ մեջից դեկորն էր այլ ես չգիտեմ դեկորը այն վիրավորում բայց պատերազմի ժամանակ ինքը չի ստացել վիրավորում դա կարող է երեխեքի որ սպանել այդ ժամանակ նանակ մանը որ գցել են ազդարում նրանք որ իրենք ձեր մեջ էր հիմա կարեն գնա ասես այն մեջ քիթ չկա գրիշի գլուխը չկա ամեն ինչ օգտագործել են։ Ասեցիք նոյեմբերի 23-ին ով ա ում հետ խոսացել։ Հարախայան հա զանգել է իր պապային, բայց պապան տունը չի լինել։ Չի կարած է պապում։ Հարախանյան Հարութ, հա։ Սերժան, հա։ Սերժան, հա։ Զանգել է Ղարաբաղ տելեֆոն։ Էդ իմացը օպերատիվ հետ խոսում։ Հարախանյան Հարութն էլ ազոր
Հա, այդ 6-ի մեջ։ Չէ, 5։ Նոյեմբերի 27-ի 5-ի։ Հա, 5-ի մեջ է։ 5-ի մեջ է, այդ որ։ Այսինքն Ղարաֆանյան Հարութը եւ ձեր որդին միտեղ չեն գտնվել։ Այդ ժամանակ կարող էր հետ են ելել, չգիտեմ, որովհետեւ ասում են բաժան, բայց ով կարա մնացի, որովհետեւ ես երեխա շատ բան են խախտում ձեզ, էլի։ Ես շատ բան եմ խախտում։ Ինչ եք կարծում, իմաստը ո՞րն է, որ երեխաները ովքեր փրկվել են կամ գերությունից հետո հետ են եկել, որ խախտեն։ Ես ասում եմ կամ կամի կամ ուղղորդել են, կամ ուղղորդել են, կամ ինչ որ մի բան, դա ասում են կռվել են երեխաները, բայց այդքան իրարժեք բանը ցանը պահին մնացել եք, հա մի օր կռվել եք, դու դուրս ես եկել, դա ինչ մարդ է, խիճը ունենաս, որ քան երջ դեռ չաս։ Մանավան Տերիկա է, որ հեսա որ կգա, կդարձա, Էրիկա ասել է, Հարութ ասեց, որ մի խումբս է դուրս գա, մնացածը տեղը պետք է ասի։ Բայց այդ մարդիկ դուրս եկան, չասեցին։ Բա դուք այդ գյուղացու ասացից իմացաք որտեղա ձեր որդին։ Այդ որ ասացիք մի մարդ կար, որը որսորդ էր, որսորդի։ Չէ, չէ, որսորդ է, որսորդ էս 6-ին էր քրքի։ Ձեր որդին 6-ի մեջ չէ։ Չէ, չէ։ Բա դուք ձեր որդու տեղակայումը որտեղից գիտեիք։ Այդ 6-ի ես ասեմ։ Դե իրան մնացել են բանը, Վան գյուղում 30 հոգի մնացել են։ Հա։ Դամս 16-ին որ զանգի։ Բա այն մյուս 6-ը ուրիշ տեղ էր, պաստորը։ Հա, այն մյուս 6-ը արդեն ոչ թե մնացել են, Հարութ են գնացել են բանից դեպի Ստեփանակերտի անուն։ Մեր 6-ը մնացել են, դա ասել են, դե իրանց ասելով ասում, ասի խիտ այդ երեխեքին էլ չբերիք, ասա հո բարի, ասում մենք մենք վախենում ենք, մնում ենք ստե, մեզ խոս տացել են, որ հեսա գալը մեր ժամանակները տանեն։ Իրանք մնացին դե։ Ասում մենք էլ եկանք դեպի Վանիա, Վապանիա։ Որովհետև վեճ ենս դրամա էլ է, տեղեխեն Արմաղայան ասում է, ես ասում եմ այդ Վանիան, Հայաստանիան, Հարութն ասելու չէ, մենք Ղարաբաղիան։ Մտիկ բաժանվել են։ Բաժանվել են, իրանք եկել են դեպի Վապանիան, կապը բռնել են, որովհետև մենք էլ որ ասում ենք, որ Ղարաբաղը հենց այդ ցամանն ասում ես կապը կորում էր։ Երեխեք որ բարձացել են եկել են Վապանի մոտիկ կապը, իրան ձեռ ասել 3 խումբ ա եղել, մի հատ հոգանոց։ Որը ինքնես ովել է 8 հոգանոց խումբ այլ չէ, 5 են, 8 են։ 8 հոգուց մանը չկա, Արտուրը չկա։ Երկուսը գերի են եկել, իբր հեսա գա Էրիկն ու Ալբերտը գնացել են ջրի, մոլորներն են գերի են եկել։ Այն 5-ին են խփել։ 5-ին են խփել, մեր 6-ը առանձինն էլի 7-ն է։ Հետո մի հատ էլ ասեցիք 6 հոգանոց կա, որ փրկվել է։ Հա, մեզ 6-ն է փրկվել են։ Այսինքն մի հատ 8 հոգանոց, 3-ը գերի, 5-ը զոհվել են, մի հատ 6 հոգանոց, որ փրկվել են, եւ ձեր որդու խումբը 6 հոգանոց, որոնք զոհվել են։ Հա, զոհվել։ 3 խումբ։ 3 խումբ։ Բայց իրանք ելին են ցնդիկ 30 օգնի ճակատագիրներն են չգիտեն։ Այն նրանց ճակատագիրը չգիտեն։ Իսկ վերջի վերջո այդ 6 հոգին ով քրկվելա, բանալից է մեր գործով անցնում են այդ 6-ը։ Հա, հա, դժո անցնում են։ 6-ը, այս ձեր նշած 21 հայանձին կամ որ անցնում են, անցնում են, շատ լավ։ Շնորհակալություն ձեր հարցակցությունն ավարտել։